Մարգավաճայաստան կուսակցությունը պետք է լինի բաց մյուս քաղաքական ուժերի հետ համագործակցության համար։ Մենք պետք է լինենք վստահելի սկզբունքային ու համախմբող ուժ։ ԲՀԿ 7-րդ համագումարում կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի համախմբման ու հասարակական քաղաքական ուժերի միասնական օրակարգ ձևավորելու կոչը շարունակում է լայն արձագանք ստանալ։ ԲՀԿ առաջնորդի հերթական հանդիպումը միավորված աշխատանքային կուսակցության ներկայացուցիչների հետ է։ ՄԱԿ նախագահ Գուրգեն Արսենյանը վերահաստատում է, նախորդ կառավարության գործունեությունը վերաբերող իրենց դիրքորոշումն անփոփոխ է մնացել։ Մենք գտնում ենք, որ Հայաստանում լրջագույն խնդիրներ կան, մեր առաջ կանգնած։ Առաջին ամենակարևոր խնդիրը դա նաեւ որ մարդիկ չունենալով վստահություն իրենց երկրի նկատմամբ հեռանում են իրենց երկրից։ Մյուս խնդիրը, որը որ մենք մեր համար շատ կարևորում ենք, դա սեփականության նկատմամբ վերաբերմունքն է։ Հայաստանում իշխանությունների կողմից, հայկական պետության կողմից չի տրվում սեփականության անձեռնամխելիության երաշխիքներ։ Երրորդ խնդիրը, որը որ մենք ունենք, դա հետևյալն է. Հայաստանի տնտեսությունը դարձել է անարդյունավետ, Հայաստանը չի կարողանում նոր հանրային բարիք արտադրել։ ԲՀԿ-ի եւ ՄԱԿ-ի մոտեցումները նույնն են, սկզբունքային տարբերություններ երկու քաղաքական ուժերի միջև չկան, ընդգծում է Գուրգեն Արսենյանը։ Ինչ վերաբերում է ապագա կառավարությանը, ապա ըստ ՄԱԿ նախագահի վերջինս պետք է առաջնահերթ խնդիր համարի պայքարը գործազրկության, արտագաղթի ու կոռուպցիայի դեմ։ Կառավարության ապագա ծրագրի հետ կապված մենք ունենք հետևյալ դիրքորոշումը։ Կբերի այդ ծրագիրը, մենք մեր քաղաքական խորհրդով այդ ծրագրի քննարկումը կիրականացնենք, կտեսնենք այդ ծրագրի մեջ նշված ուղենիշները։ Մենք կտեսնենք, թե թիրախները ինչի վրա են ուշադրություն դարձնում, արդյոք փոխվել է այդ ծրագրի բովանդակությունը, և պետք է նայենք նաև գործիքակազմը, որտեղ հնարավորաբար են ծրագիրը որտեղ շատ սիրուն բաներ գրածելի, բայց դա ընդհանրապես փաթ հետավորում, տակը չլինի գործիքներ, որով հասնեն այդ նպատակին։ Իրա ողջ ուժն ու Երանդը պետք է ներդնի, ոչ թե տարբեր ֆինանսական կազմակերպությունների համար հաշվետվություններ պատրաստել, այլ ուժն ու երանդը ներդնի, որ Հայաստանում տնտեսական զարթոնք լինի, մարդիկ սկսեն բան ստեղծել, իրենց հանրապետ աշխատանքով նոր արժեք ստեղծեն։ Դա է միակ ճանապարհը երկիրը շնասնելու, մարդկանց երկրում պահելու։ Հայաստանում չկա սահմանադրական ճգնաժամ, հետևաբար չկա նաև սահմանադրական փոփոխություններ իրականացնելու անհրաժեշտություն, համոզված է միավորված աշխատանքային կուսակցությունը։ Մեր քաղաքական կառույցի կողմից տեղեկացնում ենք Բարգավաճայաստան կուսակցության քաղաքական խորհրդին, ղեկավարությանը, որ միավորված աշխատանքային կուսակցության չի գտնում, որ Հայաստանում կա սահմանադրական ճգնաժամ, որի փոփոխության համար անհրաժեշտ է սահմանադրական փոփոխությունների հանրակրվել։ Եթե խնդիրը 100% համաստական համակարգին անցնելն է, ապա 100% համաստական համակարգին անցնելու համար մենք կարող ենք ընդհանրապես իրականացնել ընտրական անձրկի փոփոխությունը։ Մենք չենք գտնում, որ Հայաստանը հիազորությունների վերաբաշխման խնդիր կա։ Հայաստանը սահմանադրական ճգնաժամ չունի, Հայաստանը իշխանությունների ճգնաժամ չունի, իշխանությունների կոնֆլիկտ չունի։ Հայաստանում բացակայում է քաղաքական կամք, քաղաքական կամքի դրսևորումը, որպես իր երկրի խնդրումների լուծմանը ծառայացնի ողջ ներուժը։ Ոչ ոք իզորու չէ միայնակ լուծելու Հայաստանում արկախնդիրները, իր հերթին համոզմունք է հայտնում Գագիկ Ծառուկյանը։ Դրանք հաղթահարելու համար պետք է միավորվեն երկրի ճակատագրով մտահոգ բոլոր ուժերն ու անհատները։ ՄՀԿ առաջնորդը տեղեկացնում է, ինչպես քաղաքական ուժերի, այնպես էլ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ հանդիպումները առաջիկայում ևս շարունակվելու են։ Հանդիպումների շարքը շարունակվում է, բոլոր ցանկացողների հետ պետք է հանդիպենք, և ամենակարևորը, որ դիրքորոշումները մեկ է, բոլորն են լսելով համագումարի մեր համագումարի ելույթները, որոնք արդեն համապատասխան այդ դիրքորոշումներին կողմնակից են, ոչ մի քաղաքական ուժ մենակ չի կարող մենակ իրականացնել այդ խնդիրն ու խնդիրները, մենակ դա կարող ենք մենք միասնական իրար կողքի կանգնած համար։ Եվ իհարկե ասենք, թե դա նկատելի է, որ այսօր այս համախմբումը կա, այդ ցանկությունը կա, այնպես որ շարունակում է հանդիպումները, և մենք մեր ասածների դերն ենք լինելու, հետևական ենք լինելու, և այդ ծրագրերը կյանք են կոչելու։ Մենք ևս մեկ անգամ վերահաստատում ենք, որ մեր և Բարգավաճայաստան կուսակցության մոտեցումները նույնն է, սկզբունքային տարբերություններ չկան, և մենք շարունակելու ենք մեր քաղաքական գործունեությունը, քաղաքական համագործակցությունը Բարգավաճայաստան կուսակցության հետ, որը սկսենք 2011 թվականին, և գտնում ենք, որ մեր դիրքորոշումները արտահայտելով ևս մեկ անգամ վերահաստատում ենք մեր քաղաքական թիմերի վճռականությունը դեպի դրական արդյունքներ հասնելու գործողություններ իրականացնելու խնդրով։ Մենք չենք կարող լինել անտարբեր, երբ խնդիրները շատանում են, իսկ մարդիկ հուսալքվում։ Եկել է համախմբվելու, ուժերը միավորելու ժամանակը։ Հանդիպման ավարտին ամփոփում են քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Բոլոր ջանքերն ու ձգտումները միևնույն նպատակի շուրջ են՝ ունենալ այն Հայաստանը, որտեղից մարդիկ ոչ թե փախչել են ցանկանալու, այլ ձգտելու են վերադառնալ։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։